Ինձ հաճախ տանջում է մի հարց կամ թե ինչպես է ստացվում, որ այս ամեն ինչը մեր երկրի գլխին բերած իշխանությունը շարունակում է մնալ։ Ինչպես օրինակ ինչ է կարծում։ Համոզված եմ, որ շատերիդ մոտ պիտի որ այդ հարցը առաջանա։ Իմ խորհրդով համոզմամբ դա սուտն է, դա կեղծիքն է, դա արժանապատվություն չունենալն այս իշխանությունների, որովհետև դրանով է ստով ու կեղծիքով 18 թվին նրանց մոտ հաջողվել են ինչ հաջողվել է, ստով ու կեղծիքով է շարունակվել, ստով ու կեղծիքով է մեր երկիրը հասել պատերազմի, ստով ու կեղծիքով է պարտվել այդ պատերազմում, ստով ու կեղծիքով է վերընտրվել ու շարունակում է ստով ու կեղծիքով մնալ իշխանության։ Մենք խնդիր ունենք այս սուտը կոտրելու, ջարդելու։ Ու երբ որ ես ասում եմ, որ 18 թվին նրանք եկել են ստով ու կեղծիքով, դա չի նշանակում, որ ամեն ինչ լավ էր, բնականաբար եղել են շատ խնդիրներ և մարդիկ արդարացի են դուրս եկել իրենց պահանջների հետևից, խնդիրը սրանում չէ, բայց այն ինչ խոստացել են, այն լոզունգների վրա ինչի վրա որ եկել են, մենք տեսանք, որ եղավ լրիվ հակառակը, շատ հարցերում ինչում որ մեղադրում էին նախկիններին, սրանք շատ ավելի լկտի ձևով սկսեցին իրենց պահել ու շարունակում են։ Հիմա ինչպես պետք է կոտրենք այս սուտը։ Այստեղ բոլորս ունենք մեր անելիքը, մեր նման հանդիպումները նաև ուղղված են դրան, մեր խնդրանքն է ձեզ, դուք էլ որ ձեր հերթին խոսեք ձեր ընկերների հետ, ձեր հարևանների հետ, նույնիսկ անծանոթների հետ, բացատրեք իրավիճակը, բացատրեք ճիշտը, այսօր այն ինչ կատարվում է համացանցում, նույն ամեն մեր գաղտնիք չէ, որ նման հանդիպումներ մենք անում ենք Հայաստանում, տարբեր քաղաքներում, տարբեր մարզերում, տարբեր գյուղերում, և ամեն օրինակ մեր հանդիպումից հետո իշխանական քարոզչական մեքենան ընկնում է հերթական ինչ-որ հիստերիայի մեջ ու սկսում է նորից այս հակագրոհը ստեր, ստեր, ստեր։ Եվ շատ-շատ այլ հարցերում մենք այ սրատեմ լուրջ պայքար ունենք տանելու, բացատրելու, դեռևս այն մեր քաղաքացիներին, այն ընկերներին, ովքեր դեռևս հավատում են, դեռևս մոլորված են, այստեղ շատ լուրջ գործ ունենք անելու, այստեղ է նաև մեր խնդրանքը, որ բոլորը ձեր հերթին դա շարունակեք։ Դա պետք է լինի թե անձնական շփումներում, թե սոցիալական հարթակներում, ի վերջո, որպեսզի այս սուտը կոտրելով կարողանանք մեր երկրի այս ցավալի ընթացքը, որ շարունակում է գլորվել դեպի անդունդ ուղղակի կասեցնենք ու արդեն լցվենք ճիշտ ուղու վրա դնելու։ Մենք հավատում ենք, որ դա հնարավոր է, բայց դա անհնար կլինի առանց ձեր օգնությանը։